Յուրաքանչյուրից մեջ ապրում է երազող, քննադատ եւ ռեալիստ եռյակը, որոնք սթափ են պահում մեր միտքը։ Հուսամ այս տարի հնարավորություն կտաք այդ եռյակին իրենց ճիշտ դրսևորելու, առանց մեկը մյուսին ճնշելու։ Թույլ տվեք ձեզ ապրել, վայելել բոլոր այն իրավիճակներն այնպես, ինչպես որ ճիշտ եք զգում, ինչպես որ հարմար է ձեր հոգեկան աշխարհին։ Եվ հիշեք, աշխարհը այդ ճիշտ ու սխալ քառակուսուց շատ ավելին է, շատ ավելի խորը եւ բազմաշերտ։ Եվ անկախ նրանից, թե 2026 թվականը մեզ համար ինչ է պատրաստել, մենք ազատ ենք ընտրելու, թե ինչպես արձագանքենք այդ ամենին։ Եվ քանի դեռ մենք ունենք ընտրության այդ ազատությունը, նշանակում է ամեն ինչ մեր ձեռքերում է եւ ամեն ինչ դեռ կորած չէ։ Եվ իմ ամենասիրելի խոսքը. մենք ենք մեր կյանքի հրաշքի հեղինակը, եւ ինչու այն չստեղծենք։ Ի սրտե շնորհավորում եմ բոլորիս Ամանորն ու Սուրբ Ծնունդը։